LG սպաս կրվացող մեքենաներում օգտագործվող TrueSteam տեխնոլոգիայի հիմքում ընկած է տաք ինտենսիվ գոլորշու օգտագործումը, որն ապահովում է սպասքի մակերևույթի հակավիրուսային մշակումն ու լիարժեք լվացումն անգամ սննդի կոշտ մասնիկներից։ Կորեական LG ընկերության պաշտոնական գործընկեր Vega. Առաջինը Հայաստանում, Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղ սպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգարելով 060 540 540։ Բարև ձեզ, բարեկամներ, ուրախ եմ ողջունելու մեր բոլոր այն ուկնդիրներին, որոնք աշխատանքային նոր շաբաթը սկսում են բաց TV-ի հետ։ Գիտեք, ասում են երկու շաբթին ծանր օր է, դժվար չէ այդ ամենի հետ համաձայնվել, իսկ երբ ծանր օր է, մենք սովորաբար տաղավար ենք հրավիրում մարդկանց, ում հետ մեզ և հաճելի է զրուցելը, և ով կարող է նաև լավ դրական լիցքեր հաղորդել մեր բոլոր հեռուստադիտողների։ Ահա թե ինչու այսօր մենք բաց օրը ծրագրի տաղավար ենք հրավիրել Հայաստանի քաղաքագետների միության նախագահ, քաղաքագիտության դոկտոր Հմայակ Հովանիսյանին։ Բարև ձեզ, պարոն Հովանիսյան։ Բարև ձեզ։ Երկու շաբթին միացին ենք սկսում։ Այո, եւ 10-ից 10 շաբաթը հաջող լինի։ Այո, եւ կարողանանք բեկման հասնել այս ինձ շատ մտահոգող գործընթացում, երբ օր-օրի վրա ավելանում է հիվանդների թիվը։ Այո, դե հուսանք, որ այնուամենայնիվ լավ օրերը գալու են։ Մենք սոցիալական հեռավորությունը պահպանում ենք։ Երկու մետրը պահում ենք, ամենակարևորը վերջում։ Եվ շատ հետաքրքիր է, դուք այն մեր եզակի հյուրերից եք, որ ոչ թե հեռավար վարման տարբերակով, այլ այսպես անմիջական շփման տարբերակով եք մեզ հետ փորձում համագործակցել։ Իհարկե, դե բոլորս պետք է պահպանելով բոլոր անվտանգության և կարանտինի պահանջները, այնուամենայնիվ չընդհատենք մեր ակտիվ գործունեությունը, որովհետև այլապես մեր երկիրը կարող է շատ ծանր վնասներ կրել։ Մենք պետք է կատարենք մեր պարտքը։ Տեսեք, այսօր ոմանք խոսում են այն մասին, որ հեղափոխությունը պարտվեց, կեցե հեղափոխությունը կարկախոսի մասին։ Դուք համամիտ եք այդ ամենի հետ։ Հեղափոխությունը պարտվել է, կեցե հեղափոխությունը, այո։ Միջայլոց այդ կեցե հեղափոխությունը դա այն նվաճումն է, որին մեզ հաջողվել է հասնել։ Եթե ճիշտ խոսենք, ապա միակ նվաճումը առ այսօր այն է, որ այդ կեցե հեղափոխությունը, այսինքն այն գիտակցումը, որ հեղափոխությունը անդառնալի է, մնացել է մարդկանց մոտ, և այդ տպավորությունը, այդ տեսակետը կիսում են նաև նրանք, ովքեր այսօր հանդես են գալիս կոշտ այս վարչախմբի նկատմամբ, կոշտ ընդդիմադիր դիրքերից, մասնավորապես վերջերս Նարեկ Մայլյանը հայտարարեց, որ հնարավոր չէ հին դեմքերի վերադարձը, և նույնիսկ հայտարարեց, որ իրենք են նախապատրաստվում հեղափոխություն անելու։ Այսինքն, դա ինչ է ցույց տալիս, դա ցույց է տալիս, որ հեղափոխությունը իսկապես հաղթել է, և նույնիսկ նրանք, ովքեր ընդդիմանում են հեղափոխականներին, չեն ընդդիմանում հեղափոխությանը։ Այսինքն, և ես ձեզ ասեմ, հեղափոխությունները միշտ պատմության մեջ այդպես եղել է, միշտ վերապրել են իրենց զավակներին։ Հիշում եք, կար հայտնի արտահայտություն, հեղափոխությունը այն հրեշն է, որը խժռում է իր սեփական զավակներին։ Այսինքն, զավակները կարող է պարտվեն, բայց հեղափոխությունը չի պարտվում։ Այո, հիմա հեղափոխությունը ինչու չի պարտվում, որովհետև այն փոփոխությունները, որոնք
հեղափոխությունը մտնում է կյանքի մեջ, այդ փոփոխությունները անդառնալի են, այսինքն հնի վերադարձը հնարավոր չէ եւ դրան ով իսկ հեղափոխությունը հաղթում է միշտ, բայց հեղափոխականները պարտվում են եւ նրանց գալիս են փոխարինելու այլ հեղափոխականներ այլ ծրագրերով, ու տա Աստված որպեսզի այդ հեղափոխականները չակերտավոր չլինեն, ինչպես այդ Նարեկ Մայլանները եւ մյուսները, այլ իրական լինեն։ Եվ այստեղ պետք է ասել, որ պետք չի նույնացնել հեղափոխականների ճակատագիրը հեղափոխության ճակատագրի հետ։ Ռոբեսպիերին գլխատեցին, բայց ֆրանսիական հեղափոխությունը հաղթեց։ Ինչու հաղթեց? Որովհետև ստեղծեց այնպիսի ինստիտուտներ, որոնք դարձան անդառնալի իրողություններ, անշրջելի իրողություններ, եւ դա հենց հեղափոխության գրավականի հաղթանակի գրավականն է։ Հեղափոխությունը սնուցվում է հեղափոխականների արյամբ, եւ մենք գիտենք, որ հեղափոխությունը անցնում է էտապներ, որոշակի էտապներ։ Այո, պարոն Հովանիսյան, ես խնդրում եմ հաշվի առեք, որ մեր ժամանակը շատ ժամանակ է, եւ աշխատեք իմ հարցերին ավելի կոնկրետ, ավելի էսպես հակիրճ պատասխանել, որտեղ հարցեր շատ ունեմ։ Բայց դուք բարդ հարցեր եք տալիս։ Այո, ես հասկանում եմ, բայց կյանքն է այդպիսին։ Դուք այն անձանցից եք, ով երկու տարի շարունակ անընդհատ ասում է, հիմա էլ կրկնում է, որ դեռ 2018 թվականին Սերժ Սարգսյանը ամեն ինչ անում էր, որ պահպանի իշխանությունը, այն իր փեսա Միքայել Մինասյանին փոխանցելու համար։ Եվ գիտեք ինչն է հետաքրքիր, պահանջվեց 2 տարի, որ ձեր մտքերը կրկնի նաև վարչապետը։ Ինչու այդքան ուշացումով։ Ի վերջո մարդիկ գալիս են նույն համոզման, չէ՞։ Այո, ես դեռ ամիսներ առաջ այդ վերլուծությունը հրապարակել եմ, այդ վերլուծությունները հրապարակել եմ, եւ այն վարկածն եմ առաջ քաշել, որ Սերժ Սարգսյանը ուներ 2 պլան, պլան A եւ պլան B։ Պլան A-ն այն էր, որ ինքը պահի իշխանությունը նստելով վարչապետի աթոռին, եւ պլան B-ն, եթե չի կարողանալ, դա այսպես ասած վթարային պլանն էր, եթե չի կարողանալու պահել իշխանությունը, այնպեսի մեկին փոխանցի այն, որպեսզի այդ մարդը չկարողանա տիրապետել իշխանությանը եւ հնարավոր լինի իր փեսա Միքայել Մինասյանին այդ ճանապարով, այսպես ասած, փուլ առ փուլ բերել իշխանության։ Մեկը Միքայել Մինասյանին փաթեթով իշխանության բերելու ծրագիրն էր։ Այո։ Երբ որ ինքը դառնում է վարչապետ, ինքը պարզապես հրապարակեց։ Սերժ Սարգսյանը վարչապետի պաշտոնում հասցրեց 2 որոշում կայալ, 2 քայլ կատարել։ Առաջի քայլը այն էր, որ նա հայտարարեց Սերժ Սարգսյանը, հիշում եք, որ ինքը մտադիր է զբաղեցնել վարչապետի պաշտոնը ոչ թե նրա համար, որպեսզի ինչ-որ փոփոխություններ իրականացնել, երկրի վիճակը լավացնել, երկիրը զարգացնել, այլ նախապատրաստել իշխանապողություն, քանզի պետք է երիտասարդ սերունդը գա իշխանության, այսինքն այն Միքայել Մինասյանի բրիգադը երիտասարդների, որոնք այսպես որոնց նախապատրաստել էին այդ դերին, եւ Նիկոլ Փաշինյանը ճիշտ ասեց իր վերջի ելույթի ժամանակ, որ այդ ուրեմն երիտասարդներին նախապատրաստում էին եւ նրանք ակնկալում էին առնվազն 10 տարվա իրենց համար կարիերային հեռանկար, որովհետև Սերժ Սարգսյանը հրապարակեց իսկապես իր ծրագիրը, այսինքն ասեց, որ իմ նպատակն է վարչապետի պաշտոնում նախապատրաստել երիտասարդ, այս նախապատրաստել սերնդափոխություն, սերնդափոխություն նախապատրաստել։ Եվ ահա ասիկ այստեղ է, որ նա ուներ նաև Բ ծրագիրը, եթե իրեն չի հաջողվում, ապա այդ սերնդափոխությունը կիրականացվի մեկ այլ անձի միջոցով, բայց այնպես, որպեսզի այդ անձը չկարողանալով տիրապետել իշխանությանը, ստիպված լինի զիջել իշխանությունը Միքայել Մինասյանին։ Դրա համար իմիջայելով Նարեկ Մայլանը վերջերս հայտարարեց, որ ինքը Միքայել Մինասյանին չի համարում հին իշխանությունների մաս։ Նրանք չեն վերադառնալու, այսինքն Սերժ Սարգսյանը չի վերադառնում, բայց իր փեսան կարող է։ Նա պարզ դրա մասին ասեց, այսինքն սա ծրագիր է, եւ այսօր ստեղծվել են բոլոր անհրաժեշտ
ենթակառուցվածքները այդ ծրագիրը իրականացնելու համար եւ դրա համար Նիկոլ Փաշինյանը գիտակցելով ça գիտակց առաջի անգամ 2 տարիների մեջ առաջին անգամ բաց տեքստով խոսեց այս բ ծրագրի մասին նախկինների բ ծրագրի մասին այսինքն խոսեց այն մասին որ այդ ուրեմն փեսաաներ իշխանապողության իշխանապողանցման օպերացիան պետք է իրականացվի կամ պետք է իրականացվեր ըստ Սերժ Սարգսյանի մտադրությունների եւ Սերժ Սարգսյանը երկրորդ քայլը արեց դու գիտեք նա սեփականաշնորեց այն ամառանոցը որը տրվում է ես հիշում եմ ժամանակին Կարեն Սերոբչի ես 90-ական թվականներին ասում էի ես Լևոն Տեր-Պետրոսյանը գնացելա ձեր կառուցած ամառանոցում նստելա ասում է դե պատասխանում էր Կարեն Սերոբ Կարեն Դեմիրճյան ասում էր դե համո ջան սա պետությանն է պատկանում այսօր նայա վաղը կլինի մյուս ահա Վասիկ Սերժ Սարգսյանը որոշեց ուրեմն այդ դրվածքը փոխել Ես սեփականաշնորհել, որոշեց սեփականաշնորհել, այ առ միակ որոշումը նա որ կայացրել է վարչապետի պաշտոնում, դա այդ ամառանոցի սեփականաշնորհումն է։ Այսինքն, ի սկզբանե Սերժ Սարգսյանը նախապատրաստվում էր շատ կարճ ժամանակ լինել վարչապետի պաշտոնում եւ փոխանցել իշխանությունը Միքայել Մինասյանին։ Բայց ուրեմն իրադարձությունները այնպես ծավալվեցին, որ նա ստիպված եղավ այդ վթարային պլանը գործի դնել այսինքն փորձելով հասցեագրված իշխանությունը փոխանցել եւ տեղի ունեցավ այն ինչ տեղի ունեցավ այսինքն մեծ հաշվով բանալին հետեւյալում է որպեսզի հասկանանք թե ինչ բեզանում տեղի ունեցավ իրականում այդ հայտնի արտահայտության Սերժ Սարգսյանի վերծանման մեջ է այդ բանալին։ Հիշում եք, որ ասեց Նիկոլը ճիշտ էր, ես սխալվում էի։ Նա չասեց ընդդիմությունը ճիշտ էր, ես սխալվում էի։ Նա չասեց ժողովուրդը ճիշտ էր, ես սխալվում էի։ Նա հասցեական ասեց։ Նա հասցեական ասեց, Նիկոլը ճիշտ էր, ես սխալվում էի։ Իսկ այ եթե մենք վերծանենք այս նրա արտահայտության իմաստը, իմաստը մենք կհասկանանք թե իրականում ինչ էր ինքը մտածում սակայն երբ որ մարդիկ ասում են թե ինչ իրականում տեղի ունեցավ պետք է հասկանալ հետևյալը ոմանք ասում են որ դա հեղափոխություն էր եւ դա ժողովուրդն է ասում այն մենք ձեզ հետ միասին ասում ենք որ սա հեղափոխություն էր ինչու որտեղ մեզ համար դա հեղափոխություն էր մենք դրան մասնակցեցինք ուրեմն համոզված լինելով որ դա հեղափոխություն է այդ գործընթացին երկրորդ տեսակետը այն է որ դա իշխանապողություն էր եւ դա Նիկոլ Փաշինյանի կողմնակիցների տեսակետն է որտեղ նրանք գնում էին իշխանապողության եւ Նիկոլ Փաշինյանը ճիշտ հաշվարկ էր կատարել շատ ճշգրիտ հաշվարկ էր կատարել նա դուրս եկավ օրինակ Զարուհի Փոստանջանը թույլ տվեց ֆալշտարտ նա ուրեմն 17 թվականի դեկտեմբերին դուրս եկավ նույն ծրագրով գնալու շրջաններով Հայաստանով բոլոր դռները թակելու հավաքելու եւ քայլելու դեպի Երևան եւ նվաճելու իշխանությունը բայց դա ֆալշտարտ է որտեվ այն ժամանակ Սերժ Սարգսյանը դեռ չէր հայտարարել որ ինքը մնում է վարչապետի պաշտոնում նա դա հայտարարեց հունվար ամսի 18 թվականի եւ երբ որ նա դա հայտարարեց դա ոնց որ սառը ցնցուղ լիներ հասարակության համար եւ հասարակությունը պատրաստ եղավ եւ այդ պահը ճիշտ որսաց Նիկոլ Փաշինյանը եթե նա թույլ տար ֆալշտարտ կգներ Զարուհի Փոստանջանի օրը նա ճիշտ ժամանակին երբ Սերժ Սարգսյան այդ սառը ցնցուղով գրգռեց հասարակությունը ասելով որ ասել եմ հիմա էլ ուրեմն խախտում եմ իմ ասածը իմ խոստացել եմ չհավակնել վարչապետի պաշտոնին ես ասել եմ ես էլ իմ ասածը հետ եմ վերցնում եւ թքած ունեմ ձեր վրա բոլորիդ սա ձեռնոց էր որը նետվեց հասարակության եւ հասարակությունը բարձրացրեց այդ պատրաստ էր բարձրացնելու այդ ձեռնոցը եւ այդտեղ է որ Նիկոլ Փաշինյանը
ճիշտ հաշվարկված քայլ կատարեց եւ սկսեց իր շարժումը դեպի Երևան։ Պարոն Նովանեսյան, հիմա տեսեք, դուք ասում եք հեղափոխություններ, իշխանափոխություններ, իշխանափոխանցումներ, այ դուք որպես քաղաքական գործիչ, որպես պատգամավորական երկար տարիների փորձ ունեցող մարդ, ի վերջո քաղաքագետ որպես, ի՞նչն է ձեր կարծիքով, որն է այստեղ ավելի ճիշտ ընդունվածը։ Ուրեմն ես արդեն ասացի, ժողովրդի մեր տեսանկյունից դա հեղափոխություն է։ Մենք մասնակցել ենք դրան, համոզված լինելով, որ դա հեղափոխություն է։ Նիկոլ Փաշինյանի կողմնակիցները մասնակցել են այդ շարժմանը, նկատի ունենալով, որ իրականացնելու են իշխանափոխություն, իշխանափոխություն։ Եվ նրանց ընկալմամբ դա իշխանափոխություն էր։ Մենք մասնակցում էին դրան որպես իշխանափոխության որոշակի ակնկալիքներով միջայլոց, ինչի մասին ասեց նաև Նիկոլ Փաշինյանը, եւ ասելով, որ նրանց ակնկալիքները չարդարացան։ Եվ երրորդ տեսակետը, դա Սերժ Սարգսյանի եւ նրա կողմնակիցների տեսակետն է։ Նրանք ասում են, որ դա իշխանափոխանցում էր։ Մենք փոխանցեցինք իշխանությունը, որովհետեւ համաձայն գործող սահմանադրության իրենք խորհրդարանական մեծամասնությունը պետք է նշանակի վարչապետ, բայց մենք նշանակեցինք վարչապետ Նիկոլ Փաշինյանին, փոխանցեցինք նրանք իշխանության։ Եվ այս երեք տեսակետներն էլ, այս երեք տեսակետներն էլ հիմնավորված են, բայց դրանց համադրությամբ ես մի ձևակերպում հիմա գտամ։ Սա հեղափոխական իշխանափոխություն էր, այսինքն բովանդակությամբ դա իշխանափոխություն էր, ձևով դա հեղափոխական էր, որովհետև ձևի մեջ հեղափոխական էր, որովհետև լայն զանգվածների միջոցով իրականացվեց։ Եվ սա հեղափոխական, կրկնում եմ, իշխանափոխություն էր, այնինչ մեզանում կատարվեց։ Այսինքն իշխանապ, ոչ թե հեղաշրջում, ինչպես դա ասում են Դոլ Գեղամյանները, չէ՞, ռեգնում է ջերում անընդհատ գրում է, ուրեմն հեղաշրջում էր, հեղաշրջումը մեզանում 98 թվականին էր, որովհետև հեղաշրջումը չի ենթադրում լայն զանգվածների ներքաշում, այստեղ ժողովուրդը ամբողջությամբ մասնակցեց այս պրոցեսին, ուրեմն դա հեղափոխական գործընթաց էր, բայց բովանդակությունը դրա այդ գործընթացի իշխանափոխությունն էր, բայց հեղափոխական իշխանությունը, հեղափոխական իշխանափոխությունը, հեղափոխական իշխանափոխությունը կարող է եւ պետք է, սա իմ կանխատեսումն է, վերաճի իրական հեղափոխության։ Մեզանում տեղի է ունեցել հեղափոխական իշխանափոխություն, որը հղի է իրական հեղափոխության իրագործման հեռանկարով։ Պարզ ձեզ ասում եմ, հեղափոխական իշխանափոխություն է տեղի ունեցել, բայց որպեսզի հեղափոխական իշխանափոխությունը վերաճի հեղափոխության, անհրաժեշտ է, որպեսզի Deep State-ը, խորքային պետությունը կազմականդվի։ Deep State-ը, այն խորքային պետությունը, որը 20 տարիների ընթացքում ստեղծվել է այդ ուրեմն Սերժ Սարգսյանական կլանի տիրապետության արդյունքում, այդ Deep State-ը, այդ խորքային պետությունը, այդ համակարգը պետք է արմատապես պետք է կազմականդվի, քանի դեռ դա տեղի չի ունեցել, հեղափոխության մասին խոսելը աննարին է, բայց խոսելը վաղաժամ է, բայց կան հեղափոխության բոլոր նախադրյալները, այսինքն սուբյեկտիվ նախադրյալը հեղափոխական իշխանություն, հեղափոխական եղանակով իշխանության եկած մարդկանց խումբ, որոնցից ժողովուրդը իրավունք ունի պահանջելու, որ նրանք գնան իրական հեղափոխության ճանապարով, իրական հեղափոխություն անելու ճանապարով։ Եվ դրա համար Նիկոլ Փաշինյանը հանդես եկավ, հաշվի առնելով, որ եւ փորձեց վերագրել դա սպասումների, այն սպասումներին, որոնք չեն իրականացել, չնայած ցանկացած հեղափոխություն արտնացնում է մարդկանց մեջ մեծ սպասումներ, եւ դա բնական է։ Եվ այն հեղափոխականը, որը դա չի գիտակցում եւ գնում է հեղափոխության չգիտակցելով, որ ինքը տանելով մարդկանց հեղափոխական ճանապարով արտնացնում է մարդկանց մոտ մեծ սպասումներ եւ ակնկալիքներ,
Եթե նա դա չի հաշվարկել, եւ հետո գալիս է անակնկալի եւ ասում է, տեսեք, այս դժգոհությունը առաջացել է, որովհետեւ ինձանից ակնկալիքներ ունեի, դա նա չպետք է գար անակնկալի, որովհետեւ դա ես անձամբ իմ հրապարակումներում զգուշացրել եմ, որ հեղափոխությունը արտնացնում է մեծ սպասումներ եւ ակնկալիքներ, եւ եթե հեղափոխականները չկարողացան բավարարել այդ ակնկալիքները, այո, կառաջանա հիասթափություն, եւ այդ հիասթափությունը այն պատճառով չի, որ մարդիկ շահամոլ են, ոչ, դա շատ բնական է, որ բոլոր սոցիալական խավերը ակնկալում են հեղափոխությունից իրենց վիճակի էապես բարելավում, այդ թվում նաև նյութական վիճակի։ Ես առաջարկում եմ բառացիորեն 10-12 վայրկյան մեր զրույցը ընդհատել գովազդային հոլովակով և շարունակենք։ Խնդրեմ։ Մնա տանը, պատվիրիր օնլայն vega.am կայքից նույնիսկ ապրիկ մեկ զանգի միջոցով։ Մանրամասն տեղեկություններ vega.am պաշտոնական կայքում և vega Facebook-յան էջում։ Շարի բարեկամներ, մենք շարունակում ենք բաց օրը ծրագիրը և հիշեցնում են, որ մեր տաղավարում հյուրընկալել ենք քաղաքագետ, քաղաքագիտության դոկտոր Հմայակ Հովանիսյանին։ Պարոն Հովանիսյան, ես ուրախ եմ, որ մեր զրույց ավելի այսպես դինամիկ է գնում առաջ և ուզում եմ հերթական հարցը ստանալ։ Ուրախ եմ, որ ինձից գոհեք։ Իհարկե, դե դուք ավելի այսպես այսօր հերոստատիտողները։ Դե կարևոր է, որ դուք հարցնեք շատ հարցերի պատասխան։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը վերջերս հայտարարեց, որ իրենք հիմնականում հիասթափված են բոլորային մարդիկ, բոլորային շրջանակները, որոնք ինչ-որ սպասելիքներ ունեին հեղափոխությունից, հավատում էին, որ նաև նյութական ինչ-որ բարիքների կարող են տիրանալ։ Մի խոսքով նա այսպես նույնիսկ նշեց այն բոլոր անձանց անունները, նմնվացողներին, անգամ լրագրողներին, ովքեր չստանալով իրենց սպասելիքները, այսպես փորձեցին ըմբոստանալ և իրենց դժգոհությունը արտահայտել։ Դա իրոք այդպես է, թե դուք ունեք այլ մոտեցում։ Տարօրինակը գիտեք որն է, տարօրինակը այն է, որ այդ հասարակությունը ապականող անձնավորությունը, Սերժ Սարգսյանը, որը ինչպես Նիկոլ Փաշինյանը շատ ճիշտ ասաց իսկապես, կոռումպացրել էր քաղաքացական հասարակության կարևորագույն ինստիտուտները, ինչպիսիք են ազատ մամուլի ինստիտուտը, դատաիրավական համակարգ, ուրեմն կոռումպացրել էր քաղաքական դաշտը, այսինքն ընդդիմության ինստիտուտը, դա նույնպես ինստիտուտ է։ Ահավասիկ այդ անձնավորությունը Սերժ Սարգսյանը ազատության մեջ է, և նրան չի հաշիվ ներկայացնում Նիկոլ Փաշինյան, այլ նրանց, ովքեր Սերժ Սարգսյանի զոհերն էին։ Ինչու էին Սերժ Սարգսյանի զոհերը, որտև նա կոռումպացրել է, չկոռուպցիա ինչ ա նշանակում, բառացիորեն թարգմանաբար, կոռուպցիա նշանակում է փչացում, այո, իշխանության փչացում, առասպես կոռուպցիա, այսինքն փչացման մեջ վարպետ փչացրել էր հասարակությունը, բոլորին էր փչացնում, և հիմա այդ փչացնողը, այդ հրեշը ազատության մեջ է, հասկանում եք, և հայտարարությունները ոչ միայն ազատության մեջ է, այլ օրինակ 30 տարի հայ դատի հարցերով զբաղված Ռուսաստանի Դաշնության պետդումայի հայտնի բանաձևը հեղինակած, Հայաստանի քաղաքագետների միության նախագահին հնարավորություն չեն տալիս, որպեսզի ծաղիկներ դնի ցեղասպանության հուշարձանին, չէ՞, բայց Սերժ Սարգսյանին պարետը այդ հնարավորությունը տալիս է, այն Սերժ Սարգսյանին, որը քանդեց, ավերեց Հայաստանի քաղաքագետների միության գրասենյակը այն նպատակով, որպեսզի այդ շենքը, որը կառուցել է, որտեղ Հայաստանի քաղաքագետների միությունը զբաղեցնում է առաջի հարկը, և այդ շենքը, որի ճարտարապետը մեծն Թամանյանի որդին է, քանդեն և այնտեղ կառուցեն 20 հարգանի էլիտար հյուրանոց, որը պետք է ուրեմն ներդաշնակի, ուրեմն նախկինում բնապահպանության նախարարության
շենքում շենքի փոխարեն կառուցված, վերբարձրացված 15 հարգանի երկնաքերի հետ եւ ապահովի Սերժ Սարգսյանի ընտանիքի ելավելի մեծ Էլինդորից աստղաբաշխական գերշահույթները։ Հասկանում եք, եւ պատկերացրեք, որ այս իրավիճակում իսկապես մենք հանգում ենք այն մտքին, որ թիրախները ճիշտ չեն ձևակերպվում, ինչու։ Եվ էլի նորից գալիս ենք այդ հարցին։ Եվ էլի նորից ես ասում եմ, որ ի վերջո Նիկոլ Փաշինյանը պետք է այդ քայլը անի, ասելով, որ ինչպես Հենրիկի Գիտյանն էր ասում, բոզին բոզություն է հասնում։ Հա, եղել են պայմանավորվածություններ Սերժ Սարգսյանի հետ, եղել է բծրագիր, բայց ձայն բազմած ձայնաստո, բայց Սերժ Սարգսյանը այսօր անցել է հակահարձակման։ Սերժ Սարգսյանը իր վարքագծով եւ Միքայել Մինասյանը ակնարկում են, որ ժամանակն է իշխանությունը հետ տալ, որտեղ իրենք ակնկալում են կատարվածը, ոչ թե որպես իշխանապողություն, ոչ թե որպես հեղափոխություն, այլ իրենք ակնկալում են կատարվածը որպես իշխանապողանցում։ Եվ հիմա դուրս են եկել եւ ասում են, ժամանակն է իշխանությունը հետ վերադարձնել։ Եվ Նիկոլ Փաշինյանը նրանց այդ ակնկալիքները երկրորդում է, ասելով, որ եթե չեք ուզում, որ ես լինեմ, ուրեմն պետք է իշխանությունը հայտնվի Սերժ Սարգսյանի ձեռքերում, պարզ դիմելով խորհրդարանին, ազգային ժողովին։ Եվ հիմա է գալիս այն ճշմարտության պահը, երբ մենք պետք է ասենք, ոչ, եւ ելի նորից ոչ, Սերժ Սարգսյանը պետք է կանգնի պատասխանատվության առջև, եւ պետք չի կշտամբել լրագրողներին, իմիջայլոց երբ չորրորդ իշխանությանը, որտեղ դա ինստիտուտ է, եւ որ Նիկոլ Փաշինյանը ասում է, մենք մինչեւ հիմա Հայաստանը միջնորդավորված էր աշխատում Սփյուռքի հետ, հիմա մենք ուղղակիորեն Սփյուռքի հետ պետք է աշխատանք, մի կողմ դնելով այն կազմակերպությունները, սփյուռքյան կառույցները, որոնք գոյություն ունեն։ Բայց սա նոր մոտեցում չի։ Չեք հիշում 90-ական թվականների Լևոն Տեր-Պետրոսյանը նույնպես ուզում էր անմիջականորեն աշխատել Սփյուռքի հետ, դրա համար արգելեց դաշտակցությունը, ուրեմն Սփյուռքյան կազմակերպությունը, Սփյուռքում փորձում էր ինչ-որ ալիքներ ստեղծել, ինչ-որ նորություններ, փորձում էր ուրեմն հակադրել մեկը մյուսին, ռամկավարներին, դաշնակցությանը, եւ ընդհանրապես Սփյուռքը դիտում էր որպես մի ամբողջականություն, որը պետք է ղեկավարվի Երևանից, Սփյուռքը, ոչ թե ինքնա, եւ սա ընդհանուր մոտեցում է, թե այսօր տեսակետ կա, որ Արցախը պետք է ղեկավարվի Երևանից, եւ դրան զուգահեռ կա տեսակետ, որ Սփյուռքը, եւ այդ տեսակետը հենց արտահայտեց Նիկոլ Փաշինյանը, ասելով, այսուհետև Սփյուռքի կազմակերպությունները ինձ դժգոհ են, որտեղ ես ուզում եմ անմիջական աշխատել Սփյուռքը, մի կողմ դնելով կառույցները։ Սա ինչ է նշանակում։ Սա ինչ է նշանակում քաղաքացիական հասարակության տեսության, ես ասում եմ որպես քաղաքագետ։ Ես ասում եմ որպես քաղաքագետ, որ ամբողջ կյանքս զբաղվում է եւ դեմոկրատիայի տեսությամբ, եւ քաղաքացիական հասարակության տեսությամբ, եւ հեղափոխության տեսությամբ, դրանք քաղաքագիտության ճյուղեր են, քաղաքագիտության, քաղաքագիտական առարկաներ են, եւ տեսություններ կան։ Ուրեմն քաղաքացիական հասարակությունը դա մեկին գումարած մեկ չի։ Դա այն չի, որ Լևոն Տեր-Պետրոսյանը դուրս էր գալիս եւ ասում էր, «Հա, Եղիշ քերին ուրա»։ «Հա, Եղիշ քերի ջան»։ Հետո դրան Եղիշ քերին փոխարինեց, ավելի սերնդափոխություն տեղի ունեցավ, Եղիշ քերին փոխարինեց ՀՀՇ-ի Գևորիկը։ Այսինքն այդ հիմա էլ ծերունի է հայտնվել, որին տարել են, եւ սա չի քաղաքացիական հասարակություն, անհատներ չեն։ Քաղաքացիական հասարակությունը ստրուկտուրավորված է, շերտավորված է, ունի, ինչպես ճիշտ ասել Նիկոլ Փաշինյանը, սեգմենտներ։ Եվ ահավասիկ տեսեք, Նիկոլ Փաշինյանը ասում է, որ բոլոր հիմնական սեգմենտները ինձանից դժգոհ են։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ կա ճգնաժամ, այսինքն կա քաղաքացիական հասարակության դժգոհություն գործող իշխանությունից, որը նթվարկում է բոլոր սեգմենտները, տակ ինչ է մնում։ Արևմտամետներ, ռուսամետներ, հայտնի է, որ մեզանում
եւ այդ 2-5-րդ շարասյուն կա եւ դրանք իրեն շուտ համախմբել են ստվար հասարակական բացի դրանից կա սփյուրք չէ ուրեմն կան հոգեվորականների միջայլոց հայտարարեց որ հոգեվորականները նույնպես դժգոհ են կան ու կա քաղաքական դաշտ դրանք բոլորը նույնպես դժգոհ են այստեղ պարզ է եթե դու ասում ես որ բոլորը նույն վիճակում են եղել այսինքն Սերժ Սարգսյանը փչացրել է բոլորին եւ որևէ մեկին չես առանձնացնում դա մի հարց է բայց եթե դու ասում ես բոլոր լրագրողները փչացած են եղել բացի հայկական ժամանակից ի՞նչ է ստացվում սա ստացվում է որ հնարավոր էր Սերժ Սարգսյանի իշխանության օրոք լինել լրատվամիջոց եւ դուրս մնալ այդ ընդհանուր դրվածքից հնարավոր չէր հնարավոր չէր եթե դու այդպես ես ասում իսկապես մեղքը լրագրողներինն է որտեղ հատեցեք կար հայկական ժամանակ որը այդ ուրեմն կոռումպացված համակարգից դուրս էր հնարավոր չէ հնարավոր չի դա նշանակում է Սերժ Սարգսյանի այսպես ասած դրվածքը դրվածքը եւ դրվածքի իմաստը խեղաթյուր է Սերժ Սարգսյանը թույլ չեր տա եւ թույլ չեր տալիս որպեսզի գոնե մեկ լրատվամիջոց լինի որը իսկապես դուրս մնա իր վերահսկման դաշտից իսկ այդ վերահսկումը իրականացվում էր ծրարների միջոցով ես ձեզ ասեմ ինձ դատել են եւ իմ դատաքննությունը որը վարում էր Գագիկ Պողոսյանը սկսվել է 13 թվականի նախագահական ընտրարշավի առաջին օրը որպեսզի Հմայա Հովանիսյանը որը մասնակցել էր բոլոր նախորդ նախագահական ընտրությունների սկսած 91 թվականի եւ ակտիվ դերում էր մասնակցել ուրեմն դու գիտեք ես 96 թվականի եւ 91 եւ 96 եւ 2003 եւ ուրեմն 98 իհարկե 98 Դեմրճանի Կարեն Դեմրճանի մերձավոր խորհրդականներ եւ նրա պլատֆորմը նախընտրական մշակողը այսինքն նա իդեոլոգն է ես ինձ ասում էր Բուխարին պարտի Կարեն Դեմրճան հա պատկերավոր այսինքն սա ինչ է նշանակում որպեսզի ինձ չեզոքացնի դատաքննությունը սկսում առաջ որ գործը ով է տվել գործը տվել է առավոտ թերթը առավոտ թերթը ինձանից հարցազրույց էր վերցրել եւ որ հարցակվել էին ընտրությունների ժամանակ իմ գրասենյակի վրա իմ շտաբի վրա միասնական շտաբ էր այնտեղ գործում ես համակարգողն էի հարցակվել էին եւ պատնեշել էին արքելափակել էին մուտքը շտաբ ես պատգամավորության տեխնատու էի ուրեմն միասնական շտաբի համակարգողը պատնեշել էին մուտքը իմ շտաբ ինչ որ կանայք որոնք ուղարկվել էին ես ինչ ասեցի ես ասեցի դուք այդ կանանց նմանվում եք այն նույն կանանց որոնց ուրեմն Սամվել Ալեքսանյանը լֆիկը օգտագործում էր մեկ այլ պատգամավորության տեխնատուի Նիկոլ Փաշինյանի դեմ եւ Նիկոլ Փաշինյանի վրա երբ լֆիկի կանայք հարցակվել էին բետերները միասնական շտաբը հայտարարություն ընդունեց ի պաշտպանություն իմ նախաձեռնությամբ ես եմ անձամբ գրել այդ հայտարարությունը հայտարարության տեքստը եւ դրա համար այդ դրա թարմ հետքերով որտեղ դա եղել էր նախորդ օրը ես ասացի դուք նմանվում եք դրա համար ինձ տարել էին դատելու քրեական գործով քաղաքացիական գործով եւ այլն դատարաններով 10 տարի քաշ է տվել բայց քրեական գործով ուրեմն ես առավոտի լրագրողին զանգ է տալիս դրանից հետո հարցնում է ինչ եղավ ասացի դե պարզ է ինչ եղավ ուրեմն իմ մուտքը շտաբ արգելափակել է ես պատգամավորության տեխնատու ես նրանց հերացրեցի եւ մտա շտաբ ահա այդ հերացրեցի համարվել է որ ես բրթել եմ եւ ֆիզիկական վնաս եմ հասցրել այդ անձնավորությանը որը հետո գնացել էր ուրեմն Արտաշես Գեղամյանի Միջայլոց ակտիվ միջնորդությամբ որի որդին դատախազը գնացել էր ուրեմն դիմել էր եւ այլն եւ Գագիկ Պողոսյանը երբ որ հիմնավորում էր պատկերացնում եք ոչ մի թերթ ոչ մի մամուլի միջոց այն բոլոր դատաքննություններ դատավարությունների ընթացքում 4 գործերի շրջանակներում 4 գործերի այդ թվում իմ բաց նամակի վերաբերյալ ես բաց նամակ էի գրել Սերժ Սարգսյանին մի սպանեք մորս այդ խորագրով էին դրել խմբագիրները ես խորագիր չէի դրել խորագիրը ինքն էին ընտրել
Ինչի որտեվ մեր տան վրա կալանք էր դրվել։ Այդ ժամանակ այդ գործերը հասկանում եք ին դեմ քրեակ ուրեմն գործային հարուցել թե ես ինչու եմ համարձակվել բաց նամակ գրել Սերգ Սարգսյանին։ Հասկանում եք ինչու եմ համաձայն չնայած սահմանադրությամբ Սերգ Սարգսյանը պարտավոր էր ին որպես քաղաքացու նամակի որը պաշտոնապես հանձնվել է նաև ոչ միայն հրապարակվել է մամուլու այլ նաև իրեն պարտավոր էր արձանագրել։ Ահա ասիկ այդ դատաքննությունների ընթացքում ին դեմ որտեղ երրորդ կողմ էր հանդիսանում, երրորդ կողմ էին հանդիսանում այն թերթերը, որոնք հրապարակել են այդ ուրեմն եւ բաց նամակը եւ այդ իմ արտահայտությունը, որ ես ստիպված եղա հերացնել նրան եւ որպեսզի մուտք գործեմ գրասենյակ, այդ ձայնագրությունը, որը դրվեց քրեական գործի հիմքում, հասկանում եք, հիմա Անդրեաս Ղուկասյանին դատում են մի ցուցմունքի համար, չէ՞, ձեր նույն ձեռագիրն է, այն ժամանակ էլ դրվեց որպես երրորդ անձ հրավիրվել էին դատարան մամուլի ներկայացուցիչ, ոչ մի մամուլի ներկայացուցիչ չկավ։ Այն թերթերը որպես երրորդ անձ, չէ, պետք է գային եւ պաշտպանեին իմ կողմը ինձ, հասկանում եք, որովհետեւ դատի էին տվել հրապարակումները իրենց թերթերը, ոչ ոք չեկավ, ինչի չեկան, հիմա ես դեզ ասեմ ինչ։ Պարոն Հովանիսյան, Սերգ Սարգսյանի ուղղակի հրահանգով, այսինքն Նիկոլ Փաշինյանը ճիշտ է ասում, բայց դա մեղավոր են ոչ թե լրագրողները, ես չեմ մեղադրում լրագրողն, ես չեմ մեղադրում իմ փաստաբանին, որը չտարավ իմ գործը Եվրոդատարան, որտեղ հրահանգ էր ստացել Լիանա Գրիգորյանին, օրինակ, կամ Գուլքանյանին, կամ Լիանա Գրիգորյանը, այո, Լիանա Գրիգորյանը այնպիսի ճնշումների էր ենթարկվում, որ ստիպված եղավ տեղափոխվել Ֆրանսիա իմ փաստաբանը։ Այլապես կարող էր կորցնել կյանքը։ Այո, միանշանակ։ Կորցրեց կյանքը իմ մյուս փաստաբան, Սերգեյ Աբրամյանը, դատախազ, նրա շիրտը այնքան մաշացրեցին այդ գործում, որ նա երկար չդիմացավ եւ մահացավ դիկատվածի։ Հասկանալի է։ Այսինքն ճիշտ է, բայց գիտեք ինչ, ոչ թե մեղադրում են, ճիշտ ես չեմ արդարացնում նրանց, ովքեր ուրեմն ընտրակաշարք են վերցնում, բայց ընտրակաշարք տվողին պահում ես ազատության մեջ եւ ընտրակաշարք վերցնող թշվար մեկին ենթարկում ես պատասխանատվության։ Կիսասով պայմաններում աշխատող լրագրողների հասկացա, մենք թեքում ենք թեմայից, ասենք, այսինքն ես հարցեր ունեմ, հասկացա, դա առանձին խոսակցության թեմա է։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը դեռ իր, ինչպես ասում են, Վարշավետության առաջին օրվանից հայտարարում է, որ բոլոր թալանված գումարները, բոլոր լավված փողերը պիտի ետ վերադարձվեն։ Անցել է 2 տարի, մենք տեսնում ենք միայն 5%-ն է վերադարձվել։ Լավ, որպես քաղաքագետ, ձեր միությունը ինչ կասի այդ մասին։ Ես վաղուց եմ ասել, նաև ձեր հաղորդումների ժամանակ եմ ասել, նաև մյուս լրատվամիջոցներում իմ խոսքում եմ միշտ շեշտել, որ հնարավոր չի այդ հարցում հասնել արդյունքի, չկազմալուծելով եւ չկազմականդելով այդ deep state-ը, այդ խորքային պետությունը, որի գոյության երաշխավորը Սերգ Սարգսյանն է։ Եթե խոսքը գնում է մի ծովահրեշի մասին, ծովահրեշը ունի մի քանի գլուխ կարող է ունենալ, հա։ Եթե գլխավոր գլուխը չես կտրում, այդ ծովահրեշը իր կենսունակությունը պահպանում է եւ շարունակում է։ Դու եթե երկրորդական գլուխներ ես կտրում, իսկ այդ գլխավոր գլուխը մնում է ուժի մեջ, այդ երկրորդական, հասկանում եք, եթե վիշապի պոչն ես կտրում, վիշապի ուրեմն նույնիսկ մարմնի կեսն ես կտրում, չի ստացվի, պետք է գլուխը կտրես, նոր արդեն բնականաբար մարմինը կանշնչանա եւ այդ deep state-ը կանշնչանա, deep state-ը շնչում է, deep state-ը գոյություն ունի, deep state-ը այն զարհուրելի կորոնավիրուսն է, որը ախտահարել է մեր սոցիալական օրգանիզմը, եւ այս պայմաններում մարդկանց ասել, որ ուրեմն Սերգ Սարգսյանը հնարավորություն է ունենալու գնալու Բրյուսել, նա գնաց Բրյուսել, չէ՞, նրա խափանման միջոցը ընտրված էր չբացակայելը քաղաքից, բայց նրան հնարավորություն տրվեց, որպեսզի գնա Բրյուսել
ինչու, որովհետև Բրյուսելից ասվել էր, որովհետև Սերժ Սարգսյանը ինչու է պնդում, որ դա իշխանափոխանցում էր, որովհետև Սերժ Սարգսյանը երաշխիքներ է տվել, երաշխիքներ է տվել արևմուտքին, որ Մադրիդյան օրակարգը պահպանվելու է, եւ դուք լավ գիտեք ինչ քաղաքական, այսպես ասած, դեկորացիաների փոփոխությունների ընթացքում, այս 30 տարիների ընթացքում քաղաքական դեկորացիաների իշխանության մեջ տեղի ունեցած փոփոխությունների ընթացքում որքան մեծ նշանակություն ուներ Ղարաբաղյան Արցախյան հիմնահարցը, այսինքն մեծ հաշվով, երբ Լևոն Տեր-Պետրոսյանը չնայած New York Times-ում հոտված էր տպագրել մինչև 2008 թվականի ընտրություն, փորձեց գնալ Ղարաբաղ եւ նրան ընդդեղի չընդունեցին, արևմուտք հասկացավ, որ եթե Լևոն Տեր-Պետրոսյանը ստանձնի երկրի ղեկավարի պաշտոնը, կրկնվելու է այն նույն իրավիճակը, այսինքն իրենք չեն կարողանալու առաջ շարժվել Արցախյան հիմնահարցի ուրեմն հանգուցալուծման ճանապարով, չեն կարող առաջ շարժվել, երբ որ 20 տարվա ընթացքում ուրեմն Ղարաբաղյան խումբը Երևանում կամ կլանը տարբերեն, հրա ես ավելի մեղմ կասեմ, Ղարաբաղյան խումբը չկարողացավ չապահովեց Ղարաբաղյան հիմնահարցի լուծումը, իսկ նրանց այդ պայմանով էին 98 թվականին բերել իշխանության, հասկանում եք, ես Կարեն Դեմրճյանին ասել եմ, որ սրանք ուրեմն մեծ խաղ են տանում դրսում, եւ պատահական չի ձեր ծրագրում, կարծեմ, ուրեմն Արկադի Վարդանյանը հիշատակեց, թե ինչպես իրեն հրավիրել էին Մեղրու հարցով, այո, 2001 հոբլի ծրագրի կապակցությամբ 2001 թվականի Սերժ Սարգսյանը, իսկ ես վաղուց եմ ասել, որ 27-ի հիմքում ընկած էր այդ ուրեմն խնդիրը, Մեղրու հարցը, այո, հոբլի ծրագրի հետ կապված, եւ Սերժ Սարգսյանը ուրեմն այն անձնավոր այն հրեշն է, որը եթե դրսում բաներ չունենա, նա շատ վաղուց է նախապատրաստել այս իրավիճակ, եւ այսօր շատ վտանգավոր է, ոչ թե ինքը, այլ վտանգավոր է այն, որ ինքը փորձում է կյանքի կոչել իր բ ծրագիրը։ Նա, հիմա ես վերադառնամ իմ այն հարցին, այն ամենայնի, որ ամբողջական ստացվի մեր այսօրվա քննարկման պատկերը, ուրեմն ինչ նկատի ուներ Սերժ Սարգսյանը ըստ ձեզ, երբ որ ասեց Նիկոլը ճիշտ էր, ես սխալվում էի, ինչ նկատի ուներ, կարող եք ասել, ես կասեմ, ասեք, նա նկատի ուներ հետևյալը, հիշու՞մ եք Սերժ Սարգսյանը գոբողոքում էր մարտ ամսին, որ բզբզում են, հիմա ես ձեզ ասեմ, բոլոր հեղափոխությունները տեղի են ունենում 3 գործոնների արկայության դեպքում, դա Բժինսկու վերլուծությունն է, ես հեղինակային իրավունք հարգում եմ, ի տարբերություն շատերից մեր իրականության մեջ, ովքեր իմ գաղափարները կամ իմ արածը փորձում են յուրացնել, ես միշտ դրանից տուժել եմ, Զբիգնև Բժինսկին ասում էր, որ հեղափոխության համար անհրաժեշտ են այս նախադրյալները, ուրեմն պարտություն, տվյալ երկրի պարտությունը արտաքին ասպարեզում, ուրեմն սա լուրջ նախադրյալ է, ռուսական հեղափոխությունը, ռուս-ճապոնական պատերազմը 1905 թվական, որից հետո տեղի ունեցավ առաջի ռուսական հեղափոխությունը 5-7 թվականների, եւ հենց Բժինսկին մատնացույց է անում դա, եւ էլի մի շարք օրինակներ է բերում, որ արտաքին ուրեմն խնդիրները մեր պարագայում դա ապրիլյան պատերազմն էր, ուրեմն ժողովրդի դժգոհությունը, որ ժողովուրդը չի ցանկանում այլևս հանդուրժել այն սոցիալական իրավիճակը, ու դա դուք գիտեք քրեական օլիգարխիայի
ուրեմն զարհուրելի ճնշումները մի քանի ընտանիք, որ ովքեր տիրապետում էին Հայաստանին, այդ ժողովրդի նմաստացնելը եւ այլն, սա մեզանում կարեզի։ Երրորդը դա մեր իշխանական տրոհումն է։ Հավասիկ այդ մեր իշխանական տրոհումը նկատի ուներ Սերժ Սարգսյանը, երբ որ ասում էր Նիկոլը ճիշտ էր, ես սխալվեցի։ Հասկանում եք, Սերժ Սարգսյանը, Նիկոլ Փաշինյանը շատ հմուտ կարողացավ, տակտիկապես հմուտ օգտագործել այդ ներիշխանական, այսինքն ինքը կարողացավ գալ խորթարան, մտնել այդ ներքին խոհանոցի մեջ եւ այնտեղ դիրքավորվելով այդ ներքին խոհանոցում կարողացավ շոշափել եւ օգտագործել այն ճեղքերը, որոնք առաջացան ներիշխանական դաշտում։ Մասնավորապես Սերժ Սարգսյանը գիտեր, որ եթե իշխանության գա Կարեն Կարապետյանը, ապա վայելելով Մոսկվայի աջակցությունը, իսկ Ռուսաստանը այստեղ, սա Ռուսաստանի ազդեցության գոտին է, մենք ուզենք, թե չուզենք, բայց դա այդպես է, մեր սահմանները ռուսական բազան եւ այլն, եւ տնտեսական այս, մենք փաստորեն, դա իհարկե ստեղծվել էր այդ տխրահռչակ տարիներին, երբ մեր անկախության բոլոր գրավականները հանձնվեցին Ռուսաստանին, լծակները, կռվանները հանձնվեցին Ռուսաստան։ Համենայն դեպս, այդտեղ գիտեր Սերժ Սարգսյանը, եթե Կարեն Կարապետյանը գար, այդտեղ սիրոզ ինադոլգը, արդեն էլ հասկանում եք, Միքայել Մինասյանը կդադարեր լինել խոստումնալից երիտասարդ, ծերանար, բայց Կարեն Կարապետյանը մնալու էր երկար ժամանակ։ Դրա համար պետք է գա մեկը, ով չի վայելելու Ռուսաստանի աջակցությունը, ռուս արչի, եւ ռուս արչը նրան քցի ոտնատակ կան, եւ Նիկոլ Փաշինյանը ակնարկեց, որ այն ռուսամետները, որոնք կան, դրանք դժգոհ են, որովհետև դրանք ակնկալում էին, որ ես այդ ճնշումներին չեմ դիմանա, բայց ես դիմանում եմ։ Բայց արի ուտես, որ այդ ճնշումները օրորի վրա ուժեղանում են, եւ դա դրա ապացույցն է Լավրովի դեմարշը եւ Լավրովի հայտարարությունները։ Հիմա կամ այս կարևորագույն հարցին, այսինքն այս ուրեմն մաֆիայի, Սերժ Սարգսյանի գլխավորած մաֆիայի ձերքից ընդհանրացը հետ բերելու հարցին, ընդհանրացը հետ բերելու հարցին, դրա համար այսօր ասում են, որ տեսեք, հնարավոր չի, դժվար է, որովհետև այդ երկրներում, այդ գիտեք, ով պետք է բացահայտեր այդ գաղտնի հաշիվները տարբեր երկրներում, ով պետք է բացահայտեր այս երկու տարիների ընթացքում Սերժ Սարգսյանի, ով պետք է բացահայտեր, պետք է բացահայտեի տվյալ երկրներում մեր պետության կողմից լիազորված եւ տվյալ երկրների իշխանությունների կողմից հավատարմագրված արտակարգ եւ լիազոր դեսպանները։ Արտակարգ եւ լիազոր դեսպանների 98%-ը տոկոսին նշանակել է հենց Սերժ Սարգսյանը։ Հասկանում եք, 98%-ին, դուք ասեք ում է նշանակել, եւ այդպիսի հանձնարարական ընդհանրապես նրանց իջեցվել է, նրանց պարտականությունն է դա պարզելը, հասկանում եք, եւ մեր հատուկ ծառայությունների նաեւ խնդիրն է դա պարզելը, որոնք զբաղված են առ այսօր ներքաղաքական լրտեսությամբ, ներքաղաքական լրտեսությամբ, մենք արտաքին հետախուզական մարմինները ծերտ համագործակցելով, ինչպես բոլոր նորմալ երկրներում, մենք կվազի պետություն ենք, եթե չենք կարողանում այդ հարցը լուծել։ Այդ հարցը ցույց է տալիս, որ մենք կվազի պետություն ենք, մենք իրական պետություն չենք, որտեղ իրական պետությունը այս երկու տարիների ընթացքում, այո, կարողանար եւ պետք է, որ գործի դնելով իր դեսպանությունները, կարողանար բացահայտել այդ հաշիվները, որտեվ այն, որ ասում են ներդրումներ են եղել, հիմա չկան, այդ ներդրումները դուք գիտեք ոնց են եղել, օֆշորներում իրանց այստեղից թալանած այդ 15 միլիարդը տարել են ընդեղ եւ օֆշորներում տեղավորել են, եւ ինչ որ մարդկանց անունով արտակին ներդրումներ, ոնց որ մոնումենտի հյուրանոցը, հասկանում եք, դա ֆիկցիա էր, արտակին ներդրում չկար, դա այդ մաֆիայի, Սերժ Սարգսյանի մաֆիայի ներդրումներն էին, իրականում դրանք արտակին չէին, դրանք այստեղից տարված փողերը հետ էին գալի այստեղ, բայց արդեն իրենց, եւ հիմա այս հսկայական նյութական միջոցները
ոչ միայն հետ չեն բերվել, դրանց չնչին մասն է երկու տարիների ընթացքում, չնչին մասն է հետ բերվել։ Մինչդեռ այսօր սա մեր պետության լինել չլինելու հարցն է, այս կորոնավիրուսը եւ այս իրավիճակը, որը ստեղծվել է, անհապաղ պահանջում է կտրուկ քայլեր այդ ուղղությամբ եւ կտրուկ քայլեր ուրեմն ազգայնացման ուղղությամբ բոլոր ռազմավարական նշանակության ուրեմն բարիքները, որոնք պատկանում են մեր ժողովրդին, բայց որոնք ուրեմն սեփականաշնորվել են, սեփականացվել են եւ այսօր ծառայում են ըստ էության գողած օտարվել, գողացվել են, որտեղ դրանց հիմքում ընկած էին այն, չէ, դրանքո ուրեմն այդ արժեքների հիմքում ընկած էր, այսինքն այդ արժեքները այն նյութական բարիքներն էին, որոնք ընկած էին մեր ազգաբնակչության, մեր քաղաքացիների, մեր հայրենակիցների խնայողական ավանդների հիմքում, մեր հայրենակիցների խնայողական ավանդները ապահովում էին այդ համազգային սեփականությամբ։ Եվ դրանք հայտնվել են այսօր, հայտնվել են տարբեր ավանտյուրիստների ձեռքում։ Եվ եթե այս հարցը չլուծվեց ժամ շուտ, ես ուղիները ցույց տվեցի։ Պարզ է, պարոն Հովանես, հիմա տեսեք, քանի որ մեր ժամանակը վաղուց սպառվել է, ես առաջարկում եմ նաև այսպիսի մի տարբերակ։ Մեր հաջորդ հաղորդման ժամանակ մենք այս թեման խորացնենք եւ խոսենք նաեւ, թե ինչպես այսօրվա այս իշխանության, նոր իշխանության պայմաններում ամբողջ մամուլը, հեռուստատեսությունը, ռադիոն 90%-ը մնում է Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, Քոչեյանների տրամադրության տակ։ Եվ մեր այս խեղճ ու կրակ իշխանությունները չեն էլ բարեհաճում ասել, սա ինչ է, այն նշեցիք, չէ, այդ առավոտ թերթը, մի մոռացեք, այդ առավոտ թերթը տվել է, չէ, Մարգարիտ Եսայան, Սաթիկ Սերյանյան, որոնք այսօր էլ աշխատում են այս իշխանության դեմ, բայց ոչ ոք, ասես, էշիական ժում քնած լինեն, մենք հաջորդ հանդիպման ժամանակ խոսենք, ավելին, այդ Սաթիկ Սերյանյանը, Սերժ Սարգսյանի անմիջական հրամանով, 2017-ին նշանակվել է Հայաստանի լրագրողների միության նախագահ։ Դուք այո, դուք պատկերացնում եք, երկու ամիս հետո էլ նրան տվել են Մեստրոպ Մաշտոց քանշան։ Սա խելագարվել կարելի է։ Եվ այս ամենից հետո այս իշխանություններն ուզում են ինչ-որ բան փոխել։ Ես ուղղակի խնդրում եմ մեր հաջորդ հաղորդման ժամանակ այս թեման մենք ավելի մանրակրկիտ տեսնենք հերոստատիտողները ինչպես կարձագանքեն մեր այս մեր պարտքը վեր հանել ճշմարտությունը, որտեվ խոսքը արժի ասել միայն այն դեպքում, այսինքն գաղափարը արժի հրապարակ անել միայն այն դեպքում, երբ այդ գաղափարը տիրապետում է զանգվածներին։ Ես ասեմ, այս գաղափարը տիրապետում է զանգվածներին, պայմանավորվում է, շատ վտանգավոր այս բանը ասեմ, ես շատ լուրջ վտանգ եմ տեսնում այն բանում, որ փաստորեն այսօր շատ լուրջ մարտահրավեր է նետված Նիկոլ Փաշինյանին, այսինքն մենք տեսնում ենք, որ եթե մինչև հիմա Սերժ Սարգսյանը եւ այդ խումբը, չէ, այդ բոլոր թվարկված ձեր կողմից նաեւ մարդիկ, այսինքն այդ բավականին մեծ ոհմակը, շատ ճիշտ, այո, եթե մինչև հիմա փորձում էր ուրեմն կասկածի տակ դնել կատարվածի իմաստը եւ փորձում էր համոզել, որ այն ինչ տեղի ունեցավ ուրեմն այնինչ տեղի ունեցավ ոչ արդյունավետ, ոչ ի նպաստ ժողովրդի կատարված քայլեր են, եւ փորձում էր ամեն կերպ սևացնել հեղափոխությունը, սևացնել, ապա հիմա նա դնում է իր առջև զուգահեռ մի այլ խնդիր, այսպես ասած, պատկերավոր ասած, քիմ մաքրման ենթարկել Սերժ Սարգսյանի առատավոր կերպարը, իմիջը, քիմ մաքրման, այսինքն նրան ներկայացնել դրական կողմից, մինչև հիմա չէին անում, հիմա սկսել են այդ զուգահեռ սևացնելով Նիկոլ Փաշինյանին, փորձում են արդարացնել եւ մաքրազարդել Սերժ Սարգսյանի ատելի, ժողովրդի համար ատելի կերպարը։ Եվ միաժամանակ դուք, եթե նկատում եք,
ուրեմն կարծես սա նաև զուգորդվում է վերջերս ինչու Սերժ Սարգսյանը մեկուսարանում հանդիպեց Ռոբերտ Քոչարյանի հետ, ինչպես դրա մասին գրվեց։ Այո։ Ինչու հանդիպեց, ինչ թեմայով։ Սրտաճեմլիկ զրույցի համար։ Որովհետև մեծ հաշվով Սերժ Սարգսյանի համար խնդիր է, որովհետև իրան փորձում են ներկայացնել որպես ուրեմն մակրազարդեր իր կերպարը, բայց այստեղ կա մի հանգամանք, ինչու չի ինքը նստած։ Եթե ինքը տարապյալ չի, ինքը հետապնդվող չի, բոլորը տեսնում են, չէ՞։ Հասկանում եք, եթե ինքը իսկապես հակառակորդ է, այլ ոչ թե ստվերային սցենար ունեցող և ներսից քանդող, հասկանում եք, ներսից ինչ է նշանակում ներսից քանդել։ Ներսից քանդել, ուրեմն, և կազմալուծել այդ deep state-ի միջոցներով հեղափոխության իմաստը, հեղափոխության հեռանկարը, հեղափոխության նպատակները։ Պայմանավորվեցինք։ Շնորհակալություն, մեր ժամանակը վաղուց նորից եմ կրկնում սպառվել է, հաջորդ հանդիպման ժամանակ իմ առաջարկած թեմաները կքննարկենք և կարծում եմ կկարողանանք թեկուզ և 40 րոպեին տեղավորվել։ Պայմանավորվեցինք։ Պայմանավորվեցինք։ Սիրելի բարեկամներ, հիշեցնում եմ, որ այսօր մեր տաղավարում, որքան էլ երկու շաբթին ծանր օր է, հյուրընկալել էինք Հայաստանի քաղաքագետների միության նախագահ, քաղաքագիտության դոկտոր Հմայակ Հովանիսյանին։ Այսօր այսքանը, մնացեք միշտ լավատես, ցտեսություն։ 1939 թվականին Ֆիլիպս ընկերությունն արտադրում է Եվրոպայի առաջին էլեկտրական սփռիչը։ Նիդերլանդական Ֆիլիպս ընկերության պաշտոնական գործընկեր Վեգա։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգարելով 060 540 540։